Բարի ռեկո, դուք դիտում եք օրագիծ լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք։ Համարոտ տեսաշարով։ Անցնող գիշեր Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին իրավիճակը անհանգիստ է եղել, հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 25 անգամ։ Աշխատանքային այցով Գյումրիում էր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, նա հանդիպում է ունեցել գյումրեցների հետ, լսել բարձրացված խնդիրները։ Արդեն մեկ շաբաթ ինչ Գյումրիում մեկնարկել է ամերիկյան արդաբարեգործական հիմնադրամի կողմից իրականացվող սոցիալական բնակարանների կառուցման ծրագիրը։ Առաջին փուլով Արդան պարտավորվում է շահագործման հանձնել 11 բնակարան։ Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձին ընդառաջ այցելիր Գյումրի տուրիստական նախաձեռնության շրջանակներում Digital Pomegranate ընկերությունը Գյումրիում կազմակերպել է Մհեր Մկրտչյանին նվիրված փառատոն։ Mass Media միջազգային կենտրոնի և Style Media ընկերության համագործակցության արդյունքում Գյումրիում բացված և գործող մեդիա հաղորդավարական ստուդիան ամփոփել է երկրորդ սերնդի երամսյա դասընթացը։ Նորարարական արձաններ Գյումրու ֆրանսիական այգում այսու հետ անիթաղամասի բնակիչներ ու հատկապես նրանք, ովքեր երեկոյան ժամերին կնախընտրեն զբոսնել հենց այս պուրակում, կհանդիպեն գյումրեցի հանճարների նորավոճ արձաններին։ Գյումրու ծայրամասային թաղամասերից մեկում այսուհետ երեխաների ժամանցի խնդիրը կարգավորված է, քաղաքի կենտրոնից կտրված հեռավորային գաբաս թաղամասի բնակիչների ու մանկահասակ երեխաներից բավարարությունն ապահովող թաղահրապարակն ու հանգստի գոտին նրանց համար ինքնատիպ վայր է դառնալու։ Հաշմանդամների Փյունիկ միության Շիրակի մասնաճյուղում անցկացվող տեսողական խնդիրներ ունեցող երեխաների և երիտասարդների համակարգչային դասընթացներում կիրառվող Արև ծրագրով աշխատող համակարգիչը շարքից դուրս է եկել խնդրի առաջ կանգնեցնելով շահառուներին, Գյումրու ավագանին օգնության ձեռք է մեկնել։ Այժմ առավել մանրամասն, սեպտեմբերի 16-ի լույս 17-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 25 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինադեսակներից հայդրկապահների ուղղությամբ արձակվել է շուրջ 320 կրակոց։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Ավարտվել է նախագահ Սերժ Սարգսյանի աշխատանքային այցը Ղրղստանի Հանրապետություն, Առավոտյան նախագահը Ղրղստանի նախագահ Ալմազբեկ Աթամբայևի և ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների խորհրդի նիստին մասնակցած Ռուսաստան Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Մոլդովայի վարչապետ Պավել Ֆիլիպի հետ այցելել է Արաշան համայնքում գտնվող հայրենական մեծ պատերազմի մասնակիցների և զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիր ծաղկեպսակ դրել և հարգանքի տուրք մատուցել։ Պատվիրակությունների ղեկավարները հարգանքի տուրք են մատուցել նաև Ղրղստանում 1916 թվականի ողբերգական իրադարձությունների ընթացքում զոհվածների հիշատակին։ Նրանք այնուհետև այցելել են Գազպրոմը երեխաներին ծրագրի շրջանակներում կառուցված սպորտային համալիր ծանոթացել ստեղծված պայմաններին։ Իսկ վաղը Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Էդվարդ Նալբանդյանը կմեկնի Նյու Յորք գլխավորելու Հայաստանի պատվիրակությունը, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 71-րդ նստաշրջանի տեղեկացնում է արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը։ Նալբանդյանը ելույթ կունենա գլխավոր ասամբլեայի նիստին, Նալբանդյանը կմասնակցի նաև գլխավոր ասամբլեայի շրջանակներում կազմակերպվող մի շարք ակադեմիաշողովներին։ Նյու Յորքում նախատեսված են նրա հանդիպումները տարբեր երկրների արտգործնախարարների և միջազգային կազմակերպությունների ղեկավարների հետ։ Միացյալ Նահանգներում գտնվելու ընթացքում Նալբանդյանը ելույթներ կունենա ամերիկյան մի շարք հեղինակավոր քաղաքագիտական կենտրոններում։ Աշխատանքային այցով Գյումրիում էր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, նա հանդիպում է ունեցել գյումրեցների հետ, լսել բարձրացրած խնդիրները, տվել համապատասխան ուղղորդումներ։ Մարդու իրավունքների պաշտպանը գյումրեցների հետ քննարկել է անօթևանության խնդրից մինչև զորակոչիկներին հիվանդությունների արգայության բանակ զորակոչերուն վերաբերող հարցեր։ Արման Թաթոյանը նաև նշել է, որ քաղաքացիների ստացված դիմումների թվով Շիրակի մարզը զիջում է միայն Երևանին։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն առաջին պաշտոնական այցով էր Գյումրիում։ Պաշտպանը Գյումրու գրասենյակում հանդիպեց գյումրեցիներին, լսեց նրանց խնդիրները, ինչպես քաղաքացիների տեղում բարձրացրած, այնպես էլ պաշտպանի գրասենյակում ստացած դիմումներում։ Շիրակի մարզի բնակիչները մեծամասամբ բարձրացնում են բնակարային խնդիրներին առնչվող հարցեր։ Կբողոքներ եղան և քաղաքապետարանի և մարզպետարանների դեմ, և նաև անշարժ գույքի կադաստրի դեմ։ Նաև բողոքներ մի քանի կան և պետք է դրանցով իհարկե ես արդեն հանձնարարականները այսպես քաղաքացիների դիմումների հիման վրա տվեցին, հիմա աշխատելու ենք այդ ուղղությամբ։ Պաշտպան Թաթոյանի փոխանցմամբ գյումրեցիները բողոքներ են ներկայացրել արտագնա աշխատանքի մեկնած քաղաքացիների գտնվելու վայրի, ոստիկանության աշխատանքի, հատկապես քրեական հետապնդման հիմքերի մասին։ Բողոքները բազմաթիվ են կալանքի որպես խափանամիջոցի կիրառության հետ կապված։ Ես այդտեղ նույնպես ինքս խնդիր տեսնում եմ, դա պետք է կարգավորել։ Կալանքը որպես խափանման միջոց պետք է լինի բացառիկ վերջին հնարավորությունը։
դա պետք է կիրառվի, սա ոսկե կանոն է ընդհանրապես միջազգային պրակտիկա, դա պետք է կիրառվի բացառապես այն դեպքում, երբ այլ ընտրանքային, այլ խափանամիջոցներով մենք չենք կարողանում երաշխավորել անձի պատշաճ վարկագիծը։ Որոշ քաղաքացիներ պաշտպանին են դիմել բնակարանային խնդրի լուծման համար։ Անտառավան 26 վթարային շենքի բնակիչները դիմեցին նաև պաշտպանին, ի վերջո իրենց բնակարանների հարցին որևէ լուծում ստանալու հույսով։ Որպես վերջին հույս ստիպած էին դիմել մարդու իրավունքների պաշտպանին, ու կարծում ենք, որ ինքը պետք է մեզ ինչ որ ձևով օգնի ու վերևիններին է տեղեկացնի, որ ժողովրդի համար երկրորդ անգամ երկրաշարժը շատ վատ կլինի, նորից պանելների տակ հայտնվել չենք ուզում։ Մարդու իրավունքների պաշտպանի գլխավոր գործառույթը նաև հենց դա է, որ անհատական բողոքները օգտագործելով հասկանա համակարգային խնդիրները և արմատները դրանք որտեղից են գալիս, այսպես ասեմ, և դրանց դեմ կանխարգելիչ գործողություններ, որ հետագայում հնարավորինս նման դեպքերը նվազեցվեն։ Մարդու իրավունքների պաշտպանը բազմաթիվ դիմումներ է ստանում զինվորական ծառայության հետ կապված, ուստի բացվել է նաև հատուկ քրեադատավարական և զինծառայողների իրավունքների պաշտպանության բաժին, որն էլ հենց զբաղվում է այս ոլորտի խնդիրներով։ Պաշտպանի փոխանցումը շուտով սկսվելու են իրենց պլանային այցերը զորամասեր։ Մենք զինվորական ծառայության հետ կապված խնդիրներ, որ ունենք, դրանց նաև մի մասը, այսպես կապված է, եթե երբ կան հիվանդություններ զինծառայողների մոտ, զորակոչիկների մոտ և նրանց զորակոչում են, և ասենք, օրինակ, անհրաժեշտ է կրկնակի, քաղաքացիները օրինակ պահանջում են, բողոքներ կան, որ կրկնակի բուժ հետազոտություն, որովհետև ենթադրենք չի բավարարում իրենց առաջին անգամ անցկացվածը։ Հաճախ քաղաքացին ստիպված է լինում մեկ հարցի համար անցնել բազմաթիվ պետական մարմինների դռներով, Արման Թատոյանն թույլատրելի է համարում սա։ Ներկայում ուսումնասիրություններ են կատարվում, որից հետո պաշտպանի գրասենյակը հանդես կգա որոշակի փոփոխություններ կատարելու առաջարկով։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագից։ Մյուս թեմաների մասին, Էջմիածին քաղաքում օպերատիվ իրավիճակը կայուն է և վերահասկելի, այս մասին այսօր հայտարարել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության, լրատվության և հասարակականության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանը, ի պատասխան հարցի, թե Հայաստանի ոստիկանությունը այսօր և վաղը ուժեղացված հսկողություն սահմանում է Էջմիածին քաղաքում, թե ոչ։ Ոստիկանությունը միշտ էլ ըստ իրավիճակի հասարակական կարգը ապահովելու ուղղությամբ միջոցառումներ իրականացնում է, նշել է Ահարոնյանը։ Հիշեցնենք, որ 3:30 գիշերի մոտ ժամը 23:30-ի ժամանակահատվածում Էջմիածնում կրակել էին ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր գեներալ Մանվել Գրիգորյանի որդու Էջմիածնի գործող քաղաքապետ Կարեն Գրիգորյանի մեքենայի ուղղությամբ։ Կրակոցները հչել էին ՎԱԶ 2106 մակնիշի մեքենայի միջից, որի մեջ գտնվելիս է եղել Էջմիածնի քաղաքապետի թեկնածու Արթուր Թումանյանը, սակայն վերջինիս կողմնակիցները պնդում են, որ Կարեն Գրիգորյանի թիմակիցները գողացել են իրենց ավականու անդամին, իսկ երբ իրենք հեռախոսազանգ ստանալուց հետո գնացել են, որպեսզի վերադարձնեն իրենց թիմակցին, Կարեն Գրիգորյանի կողմնակիցները հարձակվել են իրենց վրա։ Վաղը սեպտեմբերի 18-ին նշանակված Էջմիածնի քաղաքապետի ընտրությունները չեղյալ չեն համարվի, պայմանավորված Էջմիածնում 3 տեղ ունեցած միջադեպով, այս մասին հայտարարել է Կենտրոնական Տրական Հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը։ Ըստ նրա, որևէ հիմք չկա վաղը կայանալիք ընտրությունները կասեցնելու համար, նման բան նախատեսված չէ օրենքով։ Ընտրական օրենսգրկում դրույթ, որ որևէ միջադեպով պայմանավորված ընտրական գործընթացը կանգնեցնելու կամ կասեցնելու հետ կապված, ամրագրված չէ, եզրափակել է Մկուչյանը։ Հայ Հեղափոխական Դաշնակցության Գյումրու ավագանու թեկնածուները Քարուզարշավի շրջանակներում հանդիպում են ունեցել Գյումրու տիկնիկային թատրոնի դարիճում հարակից տարածքների բնակիչների հետ։ Առաջադրված թեկնածուների ցուցակը գլխավորող Աշոտ Կուղինյանը գյումրեցներին հակիրճ ներկայացրել է ծրագրային որոշ դրույթներ, խոսել Գյումրու խնդիրներից։ Հանդիպելով քաղաքացիների հետ, ՀՅԴ թեկնածու Աշոտ Կուրղինյանը նշեց, թե որքան ընտրությունների օրը մոտենում է, այնքան զգում են, որ ժամանակը քիչ է բնակիչների հետ դեմ-առ-դեմ հանդիպման համար։ Գյումրեցին հոգնել է խոստումներ լսելուց։ Հիմնավոր ձևով ձեզ ասում եմ, որ մեր ավականու անդամները ամենաներգայանալին են։ Մեր ավականու մանավանդ առաջի երյակի համար ես հպարտորեն ման եմ գալիս։ Կուսակցության երյակի հաջորդ թեկնածուն էլ նշում է, ավականին չի կարող երկիր ղեկավարել, սակայն քաղաքի վիճակը փոխելու շանսեր շատ ունի։ Եթե առաջի օրվանից մտածային արդյունաբերական համալիրը ինչ որ չափով պահպանելու մասին, եսօր աշխատատեղեր էլ կունենայինք, քաղաքի բյուջեն ավելի ճոխ կլիներ, քան այսօրը։
ՀՅ-ի դա տեխնացուն Գյումրու համար նախատեսված ծրագրերի մասին խոսելիս նշեց, որ դրանք շատ են։ Այս քաղաքում ամեն քայլի կարելի է նոր ծրագիր կազմել։ Նաև նշում է, եթե ժամանակին կարողանային քաղաքի ճարտարապետությունը պահպանել, այսօր զբոսաշրջիկների խնդիր չէր լինի։ Գեղեցիկ շենքերը, որ ես մեր արդասամանցիները գալիս են մեր հյուր ասել, մեր ասելով մեր հյուրերի մասն է խոսքեր, սագավաթիվ տուրիստները, որ գալիս են նկարում են, մենք բոլորս հպարտանում ենք, բայց ինչքան լավ կլներ, ու ինչքան շատ կլներ այդ տուրիստների հոսքը, եթե ժամանակին այդ շենքերը նորմալ պահպանած ենք։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Արդեն մեկ շաբաթ է, ինչ Գյումրիում մեկնարկել է ամերիկյան Արդա բարեգործական հիմնադրամի կողմից իրականացվող սոցիալական բնակարանների կառուցման ծրագիրը։ Առաջին փուլով Արդան պարտավորվում է տրտած ճարտարապետ փողոցի 46.1 հասցեում շահագործման հանձնել 11 բնակարան։ Դրանք տրամադրվելու են միայնակ ծերերին ու հաշմանդամներին, որոնց ընտրությունը կատարվելու է քաղաքապետանի և Արդայի հետ համատեղ անցկացվող վիճակահանությամբ։ Հաջող ընթացքի դեպքում Արդան մտադիր է հետագայում հոգալ նաև շենքի պահպանման և շահառուների կոմունալ ծախսերը։ Ամերիկյան Արդա բարեգործական հիմնադրամի կողմից իրականացվող բնակարանաշինական ծրագրի առաջին փուլով տրտած ճարտարապետ փողոցում գտնվող անավարտ շինություններից մեկում արդեն մեկնարկել են շինարարական աշխատանքները։ Մրցույթը շահած Intermaster համանափակ պատասխանատվությամբ ընկերությունը 90 միլիոն 200 000 դրամով նախատեսում է առաջին փուլով շահագործման հանձնել առայժմ 11 բնակարան։ Մոտ 11 բնակարան է կառուցվելու, իհարկե այնտեղ ուզում ենք 13 լիներ մեկ սենյականոց բնակարաններ, բայց հետագայում ասացին կարող է լինի նաև նույնպեսի ընտանիք, որը անհրաժեշտ է, որ երկու կամ երեք լինի։ Աղբը տարածքի մեջ էր, մեկ շաբաթ անհրաժեշտ է ամբողջ տարածքի մաքրել աղբի, շենքի մեջ է ամբողջ։ Ծածկի մասերը ձեզ ներկայացվեց, երևի նոր ծածկերը Սյուների ամրացումը կատարում է այն մեդաղական ամրացումներով։ 1.5 հարկանի կիսակառույցը վերջնական արդյունքում դառնալու է եռահարկ շինություն։ Բազմաբնակարանը կառուցվում է նորագույն այնպիսի տեխնոլոգիաների կիրառմամբ, որոնք աշխարհում լայն կիրառություն ունեն։ Հատկանշական է, որ տալավ արդյունք է ապահովում Շիրակի դաշտավայրի կլիմայական պայմաններում, մի քանի անգամ նվազեցնելով բնակարանների ջերմության ծախսը։ Կինոպլաստի, փրփրապլաստի բլոկներ են կանոն, որը շատ թեթև է, բայց շատ ամուր, սեսմականությունը բավական բարձրացնում է, նաև արագությունն է շատ շահում։ Սոցիալական բնակարանների կառուցման այս ծրագրում համայնքի ներդրումը կազմում է 15%։ Հաջող ընթացքի դեպքում Արդան մտադիր է հետագայում հոգալ նաև շենքի պահպանման և շահառուների կոմունալ ծախսերը։ 15% համայնքի ներդրումը, ուրեմն կոմունիկացիաները, բարեկարգումը համայնքը վերցրել է իր վրա։ Մենք նույնպես կունենանք մեր ներդրումը, բնական է, արդեն իսկ ունենք, նախագիծը մենք ենք, ուրեմն պատվիրեցի ես մեր նախագծայինին, ուրեմն մենք հիմա նախագիծը տվել ենք, որ ունենպես գումար։ Մեր հոգաբարձությունները պատրաստական են, ոչ միայն կոմունալ, մտածում ենք, որ եթե երկրորդ փուլում կարողանանք միքսպես հավաքատեղի սնյակի պես բան սարքենք, կահավորենք, նույնիսկ աշխատողներ տրամադրենք, հաշմանդամներ, մարդիկ, որոնք զբաղմուկ ունենան։ Շինարարական աշխատանքներն ըստ նախատեսվածի կավարտվեն 6 ամսում։ Սոցիալական բնակարանների շահառուների հարցը ևս կարգավորված է։ Դրանք տրամադրվելու են միայնակ ծերերին ու հաշմանդամներին, որոնց ընտրությունը կատարվելու է քաղաքապետարանի և Արդայի հետ համատեղ անցկացվող վիճակահանությամբ։ Ամենաաղքատ, կարիքավոր ծեր, հաշմանդամ, մանկատան շրջանավարտները այդ կարգին տանիքները։ Մարին Եթերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Հայաստանի անկախության 25-րդ տարի դարձին ընթառաջ այցելի իր Գյումրի տուրիստական նախաձեռնության շրջանակներում Digital Pomegranate ընկերությունը Գյումրիում կազմակերպել է Մհեր Մկրտչյանի նվիրված փառատոն։ Կազմակերպիչների վստահեցմամբ մեկօրյա փառատոնը հրաշալի հնարավորություն է Մհեր Մկրտչյանի երկրպագուների և բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են ևս մեկ անգամ բացահայտել դերասան հանճարին և նրա հայրենի քաղաքը։ Միջոցառմանը մասնակցել է մոտ 100 երիտասարդ Երևանից, Գյումրիից, Հայաստանի այլ քաղաքներից և արտերկրից։ Մհեր Մկրտչյանին նվիրված փառատոնի մեկնարկը տրվեց Գյումրու երկաթուղային կայարանից։ Հանրապետության տարբեր մարզերից գնացքով Գյումրի ժամանած հյուրերը էքսկուրսավարի ուղեկցությամբ շրջեցին քաղաքով, ծանոթացան պատմամշակութային ժառանգությանը։ Այս փառատոնն անցկացվում է աննախադեպ ձևաչափով։ Նախորդ տարի հուլիսին անցկացրեցինք, մոտ 100 մասնակից եղավ միջոցառմանը, որը որ քայլարշավ էր Գյումրիում, ոտքով զբոսանք Գյումրիի պատմաճարտարապետական մշակութային վայրերով, և այս տարի որոշեցինք թեման կենտրոնացնել Մհեր Մկրտչյանի նրա կյանքի
կյանքի և գործունեության վրա։ Լինելով այցելիր Գյումրի նախաձեռնության հեղինակը, Digital Pomegranate ընկերությունը կարևորում է նմանատիպ փառատոնների կազմակերպումը, այն նպաստում է քաղաքում տուրիզմի զարգացմանը։ Գյումրին ունի հզոր ներուժ տուրիզմի զարգացման համար, սակայն համապատասխան ենթակառուցվածքներ և կառույցներ չկան, ովքեր որ ակտիվորեն կաշխատեին այս ուղղությամբ։ Մենք լինելով տեխնոլոգիական ընկերություն, նախաձեռնել ենք այցելիր Գյումրի պորտալը, որը որ իրենից ներկայացնում է վեբ կայք Գյումրի ամբողջական ինֆորմացիայով։ Սա շատ կարևոր է, կարծում եմ կարևոր է, սակայն առաջին քայլն է, որովհետև դեռ շատ անելիքներ կան։ Մարդիկ պիտի ծանոթանան, պիտի հասկանան, նույնիսկ տուրիստական ընկերությունները պիտի հասկանան, թե ինչ ունի Գյումրին, որպեսզի ուղղորդեն տուրիստներին դեպի Հայաստանի հյուսիսային տարածքներ։ Չեմ այցելել, այնտեղ չգիտեմ Գյումրի մասին շատ բան, բայց այսօր կուսումնասիրեմ այդ ամեն ինչը։ 19 տարեկան եմ, բայց այնպես է ստացվել, միգուցե որ ամոթել է, որ առաջին անգամ եմ այսօր Գյումրիում։ Եվ շատ-շատ եմ սիրում Մհեր Մկրտչյանին ու երազում եմ ուղղակի լինել Գյումրիում, կարելի ասել մշակույթի մայրաքաղաքում։ Ցավով եմ նշում, որ առաջին անգամ եմ Գյումրիում, բայց դեռ մի ժամ, երկու ժամ եմ Գյումրիում ու արդեն շատ լավ տպավորություններ են։ Փառատոնի մասնակիցները քայլերտով հասան մինչև Մհեր Մկրտչյանի արձանը, իրենց խոնարհումը բերեցին մեծ դերասանին։ Առաջին անգամ եմ Գյումրիում, շատ ուրախ եմ, որ այստեղ զարգանում է տուրիզմը, հատկապես տեխնոլոգիաների միջոցով։ Երբարավության ստուգեցի քայլարշավ տեխնոլոգիական մոբայլ հավելվածը անակնկալի եկա, որ նման տեղեկատվություն կտա և կարծում եմ, թե շատ կարևոր է։ Մհեր Մկրտչյանի անվան հուշատանկարան այցելությունը ոգևորիչ էր ու հետաքրքիր։ Դերասանի հայտնի ֆիլմից Մեր մանկության տանգոյից վերցրած նկարի հետ շտապում էին լուսանկարվել բոլորը։ Արդեն թանգարանը 10 տարի է ինչ գործում է եւ կայքը անհրաժեշտություն էր, որպեսզի մենք կարողանանք մեր բոլոր միջոցառումները կայքի միջոցով ցուցադրել։ Իհարկե, սա ամենը բոլոր նպաստում է, որպեսզի ավելի զարգացած թանգարան ունենանք։ Փառատոնի մասնակիցները հնարավորություն ունեցան անձամբ տեսնել բոլոր այն վայրերը, որոնք տարիներ առաջ ծառայել են որպես տեսանկարահանման հրապարակներ, որտեղ Մհեր Մկրտչյանը կերտել է իր հայտնի դերերը։ Ինչ կարծավորություններ ունեք։ Տանգային պարան էլ։ Բարդի ոճերով։ Մհեր Մկրտչյանին նվիրված փառատոնի մասնակիցները ներկա գտնվեցին նաև Գյումրիում մեծ դերասանի հուշատանգարանի վեբ կայքի և Գյումրու տուրիստական պորտալի շնորհանդեսին։ Նախաձեռնության հեղինակները վստահ են, որ թվային տեխնոլոգիաների ներմուծումը Գյումրու մշակութային և տուրիստական կյանք կաճակցի նշյալ ոլորտների խթանմանն ու զարգացմանը։ Օրվա ավարտին բոլորն իրար հրաժեշտ տվեցին հաջորդ տարի կրկին հանդիպելու խոստումով։ Լուսնե Պողոսյան, Արագ Գյուրեղյան, Օրագից։ Մաս մեդիա միջազգային կենտրոնի և Ստայլ մեդիա ընկերության համագործակցության արդյունքում Գյումրիում բացված և գործող մեդիա հաղորդավարական ստուդիան ամփոփել է երկրորդ սերնդի հեռամսյադաս ընթացը։ Կայացել է ստուդիայի սաների կողմից պատրաստած ռադիոլուրերի շնորհանդեսը։ Եվս 3 ամիս նրանք հնարավորություն կունենան ծանոթանալու հեռուստատեսության ու ռադիոյի գաղտնիքներին, այնուհետ կներկայանան հեռուստատեսային արտադրանքով։ Երամիսադաս ընտասներն ավարտված են սաների պատրաստած ռադիոլուրերի շնորհանդեսով մեդիա հաղորդավարական ստուդիան ամփոփեց երկրորդ սերնդի երամիսագործունեությունը։ Հեռուստատեսությունը ռադիոնուար հասարակ մեդիան բավականին դժվար ոլորտ է, որտեղ պետք է քրտնաջան աշխատանք։ Եվ եթե այդ աշխատանքը չի կատարվում որևէ этаպում, դու ոլորտից դուրս ես մնում, որովհետև ինձ համար բնության մեջ ու առհասարակ բոլոր ոլորտներում չկա այդ ստատիկ վիճակը, բոլոր դինամիկայի մեջ, եթե դու առաջ ես գնում, դու հետ ես գնում։ Մեդիա հաղորդավարական ստուդիայի հիմնադիրը նշում է, որ քննադատությունները ցավոտ ընդունելու կարիք չկա, միաժամանակ գովասանքները եւս գլխապտույտ չպետք է առաջացնեն։ Շուրջ 1 տարի գործող մեդիա դպրոցի նպատակն է ստեղծել մեդիա միջավայր, որը նպաստելու է մեդիա ոլորտի ծերնդափոխությանը։ Վստահ եմ, անշուշտ կլինեն նաեւ գովեստի խոսքեր, բայց դա էլ չընդունեք որպես ձեր փառահեղ հաղթանակի վերջակետը, այսինքն ծայրահեղությունից ծայրահեղություն ընկնել պետք չէ այս դեպքում։ Դուք շատ դժվար ճանապարհ եք ընտրել, շատ պատասխանատու եւ շատ կարեւոր, հուսամ բոլորդ հասկանում եք ուր եք եկել ու ուր պիտի գնաք։ Ամենակարևորը այստեղ նշվեց, որ պիտի չհիասթափվեք, որովհետեւ այս բնագավառում հաջողության հասնելու թերևս միակ գրավականը բացի տաղանդից, բացի այլ բաղադրիչներից ցանկությունն է, շատ պիտի սիրեք ձեր աշխատանքը, չափազանց շատ նվիրվեք, որպեսզի կարողանաք հաջողության հասնել։ Ամենակարևորը ըստ իմ 6-ամյա փորձերի դա սիրումն է։ Ամենակարևորը սիրեք
մասնագիտությունը։ Եթե սիրեք, ապա կնվիրվեք, եթե նվիրվեք, հիասթափություններին հեշտ կնայեք։ Մեդիա հաղորդավարական դպրոցն իր առաջին շրջանավարտներին արդեն հրաժեշտ է տվել։ Նրանցից ոմանք աշխատում են հեռուստատեսության, մյուսները ռադիոյի ոլորտում։ Այսօր արդեն իրենց ուժերն են փորձում մեդիա դպրոցի երկրորդ սերնդի ներկայացուցիչները։ Սա երկրորդ սերունդն է, մենք առաջին սերունդին կարծես թե ճանապարհեցինք, շատերը իրենց աշխատանքը գտել են և շարունակում են իրենց գործունեությունը, ինչ վերաբերում է ձեզ, սա առաջին փուլն էր, որը մենք միասին հաղթահարեցինք, արդեն ռադիոհաղորդման տեսքով դուք կկարողանաք ձեր աշխատանքի արդյունքը գնահատել։ Մասնակիցները ևս 3 ամիս հնարավորություն կունենան ծանոթանալու հեռուստատեսության և ռադիոյի ոլորտում աշխատելու հմտություններին ու նշպություններին։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։ Նորարարական արձաններ Գյումրու ֆրանսիական այգում, այսուհետ անիթաղամասի բնակիչներն ու ոչ միայն նրանք, ովքեր հատկապես երեկոյան ժամերին կնախընտրեն զբոսնել հենց այս պուրակում, կհանդիպեն գյումրեցի հանճարների Ավետիք Սահակյանի, Հովհաննես Շիրազի և Մհեր Մկրտչյանի նորավոճ արձաններին, որոնք մյուսներից առանձնանում են իրենց ինքնաթիպ մատուցմամբ։ Նախաձեռնության հեղինակը World Vision ամերիկյան կազմակերպությունն է, որն այս անգամ հետաքրքիր մոտեցում է ցուցաբերել։ Գեղեցիկ լուսային համադրմամբ մեր մեծերը այցելուներին կնայեն արտակինից գովազդային վահանակի շեցնող ցուցանակներից։ Առաջարկում եմ հերթով բացենք արձանները եւ արձանների բացման ֆորմատը կառաջարկենք, որ յուրաքանչյուր արձանին մոտենա տվյալ թանգարանի ղեկավարը եւ մեր երիտասարդները, քանի որ այսօրվա միջոցառումը բոլոր երիտասարդներն են պլանավորել եւ իրանք են իրականացրել։ Դեր կգան բազում սերունդներ, որ կկարողանան արժևորել, թե ով է իսկական մարդը, եւ այս մարդ փիլիսոփայությունը իրոք արժանի է մեծ արվեստագետի այս մեծ արման պահին։ Նրա քանդակները, արձանները, մրցաթերական հրապարակում Գյումրու ծայրամասային թաղամասերից մեկում ևս այսուհետ երեխաների ժամանցի խնդիրը կարգավորված է քաղաքի կենտրոնից կտրված հեռավոր այգաբաց թաղամասի բնակիչների ու մանկահասակ երեխաների զբաղվածությունը ապահովող խաղահրապարակն ու հանգստի գոտին նրանց համար հոգսաշատ արուրյայից ու կենցաղից կտրվելու ինքնատիպ վայր է դառնալու։ Տնական տրամադրությամբ, երկով պարով և մեծ հանդիսավորությամբ այսօր շահագործման է հանձնվել ինքնատիպ բակային անկյունը, որտեղ համատեղվել էին ինչպես ֆուտբոլի դաշտ, այնպես էլ մանկական խաղերը։ Թաղամասի բնակիչները մտադիր են այս վայրում շուտով շահագործման հանձնել նաև փոքրիկ մատուր, որի շինաշխատանքները արդեն իսկ մեկնարկել են։ Սա հոգու կանչ էր, հոգու ուրեմն հայ ժողովուրդը միշտ դարեր շարունակ իր ուրեր, որ գնացել է, որ երգրում է, որ ապրել է, միշտ առաջինը հիմնել է, դրել է իր եկեղեցին և իր դպրոցը, որպեսի պահի իր լեզուն, պահի իր պատմությունը։ Հաշմանդամների Փյունիկ միության Շիրակի մասնաճյուղում անցկացվող տեսողական խնդիր ունեցող երեխաների և երիտասարդների համակարգչային դասընթացներում կիրառվող Արև ծրագրով աշխատող համակարգիչը շարքից դուրս է եկել խնդրի առաջ կանգնեցնելով շահառուներին։ Հոտանված համակարգիչը նորով փոխարինելու խնդրանքով Փյունիկ միությունը դիմել էր բազմաթիվ կառույցների, սակայն արձագանք չէր ստացել։ Գյումրու ավագանին իր վերջին նիստի ընթացքում որոշում կայացրեց աջակցել փյունիկցներին և միջոցներ հատկացնել նոր համակարգիչ ձեռք բերելու համար։ Քաղաքի ամենախոցելի խմբերից մեկի տեսողական խնդիրներ ունեցող անձանց համակարգչային ուսուցման ծրագիրն այսուհետ կշարունակվի, քանի որ շահառուներին այսօր հանձնվեց նոր համակարգիչը։ Ավագանը որոշմամբ Հակոբին տրամադրվեց համակարգիչ, որ նորից Հակոբը կարողանա շարունակել իր երեխաների հետ աշխատել, որը շատ կարևորում եմ, քաղաքում ամենախոցելի խումբն են տեսողական խնդիր ունեցողները, և մենք հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին կկարողանանք նորից ծրագիր իրականացնել, և ովքեր կարիքն ունեն համակարգիչ սովորելու, որը միակ իրենց աշխատանքի զբաղմունքն է տեսողական խնդիր ունեցողների, մենք կարող ենք իրականացնել մեր կենտրոնում, և օգնել են մարդկանց, ովքեր կարիք ունեն և ուզում են համակարգիչ
առջև թեկուս համակարգչի որպես զբաղմունք իրենց տնային պայմաններով, օգնել այդ երիտասարդներին եւ երեխաներին։ Մենք ունենք կենտրոնում, որոնք արդեն դիմել են այդ ծրագրով աշխատելու, մենք դպրոցներն ունենք սովորող երկու երեխաներ երրորդ դասարանին, որոնց հոկտեմբեր-նոյեմբեր ամսին նաեւ այս ծրագիրը պետք է սովորեցնենք, որպեսզի կարողանան իրենց դասերը իրենք իրենցով կարողանան սովորել առանց որևիցե մեկի օգնության։ Միջազգային լրահոս Բաքվում ընթանում են Հռոմի Պապ Ֆրանցիսկոսի սպասվելի գայթի նախապատրաստական աշխատանքները, Հռոմի Կաթոլիկ Եկեղեցու Սրբազան Քահանապետն Ադրբեջան նշանանելու հոկտեմբերի 2-ին եւ հանդիպումներ ունենալու բոլոր կրոնական ուղղությունների ներկայացուցիչների հետ։ Հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ Ֆեկետեն նշել է, որ պապական այցը հզոր ազդակ է լինելու ամբողջ աշխարհում հակամարտությունների կարգավորման համար։ Աղբյուրը նկատում է, որ շարքային ադրբեջանցիները լիահույս են, որ Պոնտիֆիկոսի այցը նոր խթան կհաղորդի Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործ ընթացին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ֆեկետեն նշել էր, որ Կաթոլիկ Եկեղեցին դեմ է պատերազմին ու կոչի անում նման օրինակ հակամարտություններ լուծել խաղաղ ճանապարով։ Միջազգային այլ դորություններ թարգմանաբար եւ տեսաշարով կներկայացնեմ գործընկեր Հայկանուշ Հայրապետյանը։ Ադրբեջանի նախագահին Համալեևին ուղված նամակում ԱՄՆ կոնգրեսի Հելսինկյան կոմիտեի նախագահ հանրապետական կոնգրեսական Քրիս Սմիթը խոր մտահոգություն է հայտնում Ադրբեջանում սեպտեմբերի 26-ին անցկացվելիք սահմանադրական հանրափեի առնչությամբ։ Նրա խոսքով առաջարկվող փոփոխությունները կարող են տապալել միջազգային պարտավորությունները, որոնք Ադրբեջանը ստանձնել է ժողովրդավարության պաշտպանության հարցում։ Երկու կուսակցությունների անունից Ալիևին ուղված նամակը, որն առաջարկում է վերանայել հանրափեի անցկացումն ու վերահաստատել մարդու իրավունքների պաշտպանության հարցում, հանձնառությունը նաև ստորագրել են հանրապետական կոնգրեսականներ Ջո Փիցոնն ու Ադամ Շիֆը։ Սահմանադրական փոփոխությունների համաձայն Ադրբեջանի նախագահի կառավարման ժամկետը պետք է երկարաձգվի 5-7 տարի, ինչպես նաև այդ փոփոխություններն իրավունք կտան նախագահին ինքնուրույն ընտրել երկրի փոխնախագահներին ու ցրել խորհրդանը։ Ուկրաինան առաջարկել է զրկել Ռուսաստանին 2017 թվականին ԱՊՀ-ում նախագահելու կարգավիճակից։ Այս մասին հայտարարել է Բիշկեկում Ուկրաինայի պատվիրակության ղեկավար Նիկոլայ Դորոշենկոն։ ԶԼՄ-ների փոխանցմամբ որպես պատճառ նշվել է Ղրիմի միավորումը Ռուսաստանին եւ Ուկրաինայի արևելքում անջատողականներին աջակցելը։ Դորոշենկոն նաեւ հայտարարել է, որ Ուկրաինան կմասնակցի ԱՊՀ-ի մարտահամարին, եթե միայն Ռուսաստանը հաշվի չառնի Ղրիմցիներին, հակառակ դեպքում մարտահամարի արդյունքները Կիևը կհամարի անվավեր։ Դրանի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պատասխանել է, որ ոչինչ անեքսիայի չի ենթարկվել, եւ այն ամենը, ինչ տեղի ունեցել Ղրիմի հետ պետական հեղաշրջման ընթացքում, հակաիրավական գործողությունների արդյունք է։ Ուկրաինայի ազգային գվարդիայի իրավապահները պարզաբանել են, որ դիմակավորված 20 անձիկ ջայթուկներ են նետել դեսպանատան ուղությամբ Ռուսաստանին ուղված կարկախոսներ հնչեցրել ու դիմել փախուստի։ Պատահարի հետևանքով տուժածներ չկան, հարձակումից հետո Կիևում Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը ուժեղացրել է անվտանգության միջոցառումները։ Ռուսաստանում սեպտեմբերի 18-ին կանցկացվի քվեարկության միասնական օր, որը ենթադրում է 7-րդ գումարման պետդումայի պատգամավորների, 9 շրջանների մարզպետների ու 39 օրենսդրական ժողովի պատգամավորների ընտրություններ։ Նշվում է, որ երկրի տարբեր մասերում կանցկացվեն ավագանու ընտրություններ, ինչպես նաև ավելի քան 150 տեղական հանրաքվեներ, իսկ այսօր Ռուսաստանում լռության օր է։ Ամերիկյան The Tonight Show հումորային հեռուստահաղորդման ժամանակ հաղորդավար Ջիմի Ֆելոնը դեմոկրատական կուսակցությունից ԱՄՆ նախագահի թեկնածու Հիլարի Քլինթոնին դիմավորել է բժշկական դիմակով։ Քաղաքական գործիչը հումորով է վերաբերվել Ֆելոնե այդ առարկին եւ ձեռքով ողջունել նրան, ինչից հետո հաղորդավարն արագորեն ախտահանել է ձեռքերը։ Հաղորդման ձայնագրությունը տեղի ունեցել սեպտեմբերի 16-ին, իսկ այն եթեր կհերարցակվի սեպտեմբերի 19-ին։ Նույն հաղորդման շրջանակներում նմանատիպ իրավիճակի մեջ էր հայտնվել նաեւ ԱՄՆ-ի նախագահական մրցապայքարի հանրապետական մասնակից Դոնալդ Թրամփը։ Էքսցենտրիկ միլիարդատերը հաղորդավար Ջիմի Ֆելոնի հետ զրուցել է ինչպես լուրջ, այնպես էլ անլուրջ թեմաների մասին։ Հաղորդման վերջում Ֆելոնը Թրամփին առաջարկել է նախքան Միացյալ Նահանգների նախագահ ընտրվելը մի հիմարություն անել։ Այնուհետև հաղորդավարը մարամասնել է, որ շատ է ուզում խառնել Թրամփի հայտնի սանրվածքը։ Սկզբում հյուրահանկարծակի է եկել նման խնդրանքից, բայց մի քանի վայրկյան մտածելուց հետո համաձայնել է։ Դրանից հետո Ֆելոնը հանդիսատեսի ծափարությունների ներքո մոտեցել է Թրամփին ու գզգզել նրա մազերը։ Հայկանուշ Հայրապետյան, Կորագից։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզաշխարհի նորություններին։ Т
Թբիլիսից վերադարձել է Հայաստանի սամբոյի հավաքականը։ Մեր հավաքականի կազմում բրոնզե մեդալակիր է դարձել Գրիգոր Մխիթարյանը։ Նա փոխել է իշխաշային կարգը։ Գրիգորն այս մրցաշրջանում հաղթել էր նաև Եվրոպայի առաջնությունում։ Հայաստանի հավաքականի մարզիչ Հայկ Ավետիսյանը դժգոհ է այս արդյունքից։ Ունենք ամսու 12-ին սեպտեմբերի գնացել էինք Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսի մասնակցելու մեծահասակների աշխարհի կավատի առաջնությանը, որը նախապարասական փուլ էր մեծահասակների աշխարհից առաջ։ Միակ մասնակիցով ենք գնացել Գյումրիից Մխիթարյան Գրիգորը, այս տարվա Եվրոպայի մեծահասակների չեմպիոնը, 4 կոդեմար դելավ, 3 կոդեմարդում հաղթեց, 1 կոդեմարդում պարտվել է աշխարհի ներկայիս չեմպիոն Ղազախ Ընբիշին և կարավել 3-րդ մրցանակային տեղ։ Մրցաշրջան 2016-ը դեռ պաշտոնապես չի ավարտվել, քանի որ մինչ տարեվերջ կա ևս 2 խոշոր ստուգատես։ Հիմա նախապարասում ենք երիտասարդների պատանիների աշխարհի առաջնությանը, որը կայանալու է Ռումինիայի Բուխարեստ քաղաքում հոկտեմբերի 6-ից 10-ը, որից հետո մեծահասակների աշխարհի առաջնությունը Բուլղարիայի Սոֆիա քաղաքում։ 2 մրցաշարերում էլ ունենք մասնակիցներ, պատանիների երիտասարդների առաջնությանը մասնակցում են 4 մեր քաղաքի ինբիշներ, իսկ մեծահասակներին առայժմս 2 Մխիթարյան Գրիգոր և Մանուկյան Մաքսիմը։ Հայաստանի հավաքականի անդամ գյումրեցի Մաքսիմ Մանուկյանն առայժմ 100% չի ներգրավել մարզումային գործընթացում, քանի որ վնասվածք ունի։ Սակայն մեր ազգային հավաքականի մարզիչը համոզված է, որ մինչև տարեվերջ նա կազմ ու պատրաստ կլինի աշխարհի առաջնությանը։ Մաքսիմի վնասվածքը շատ լուրջ չէ, ինձ թվում է, որ մինչև նոյեմբեր լրիվ կկարգավորվի։ Ինչ վերաբերում է երիտասարդ ու պատանի սամբիստներին, ապա նրանց համատեղ մարզումները մեծահասակ մարզիկների հետ հիանալի դպրոց է ուժերի իրական գնահատականի առումով։ Հայկ Ավետիսյանը հավաստիացնում է, որ այսպես նրանք ավելի արագ կձևավորվեն որպես բարձրակարգ սամբիստներ, առավելևս որ աշխարհի պատանեկան առաջնությունն է։ Սամվել Աղանյան, Արա Քյուրերյան, Օրագիծ։